Համացանցում արված գրառման համար հերթական քրեական վարույթն է հարուցվել, այս անգամ 55-ամյա մի կին է հայտնվել իրավապահների թիրախում։ Փաստաբան Արտակ Մովսիսյանը իր պաշտպանյալի անձնական տվյալները չհրապարակեց, միայն նշեց, որ կինը ախուրյանցի է ու ընդդիմադիր մեր ձևով շարժման համակիր։ Կնոջը մեղադրանք է առաջադրվել, դատարանը մեկամսյա կալանք է սահմանել։ Հրապարակային բռնության կոչեր իրականացնել է եւ նաեւ խուլիգանություն, որը կատարվել է համացանցի օգտագործմամբ։ Ընդ որում փաստաբանը պնդում է, որ ոչ թե հրապարակային գրառում է արվել համացանցում, այլ մասնավոր նամակագրությունն է սկրինշոտ արվել ու համացանցում տարածվել։ Գրառումը, որը հիմք է հանդիսացել քրեական վարույթ նախաձեռնել եւ քրեական հետապնդում հարուցել, հանդիսանում է մասնավոր զրույց, այսպես ասեմ, մեկ օգտատիրոջ կողմից մյուս օգտատիրոջը ուղարկված հաղորդագրություն։ Դա հրապարակային, նամակագրություն, որը հրապարակային բնույթ չի կրել։ Բայց դա վարույթն իրականացնող մարմնի կողմից դիտվել է որպես հրապարակային խոսք, հետևաբար նաև հրապարակային կոչ։ Թե ով է նամակագրությունը տարածել համացանցում, փաստաբանը դժվարացավ ասել, բացառեց, թե դա իր պաշտպանյալն է արել, պնդեց նաև, որ դեռ ապացուցված չէ, որ իր վստահորդն է ուղարկել այդ նամակը, բայց նա արդեն կալանքի տակ է։ Ստացվում է, որ եւ առնչությունը դեպքին վստահորդի եւ դա համացանցում հրապարակելը այս բանին հիմնավորված չէ, բայց այդ պայմաններում անձը գտնվում է կալանքի տակ։ Եվ քննչական կոմիտեն եւ դատախազությունն այսօր հրաժարվեցին այս դեպքի մասին տեղեկություն տրամադրել, հորդորեցին գրավոր հարցում ուղարկել։ Արդյոք ախուրյանցի կնոջ ընդդիմադիր հայացքները կապ ունեն այն հանգամանքի հետ, որ իրավապահները շատ արագ գնացին նրա հետևից։ Փաստաբանը իրավապահների գործողություններում կաշկանդվածություն նկատել է, բայց ոչ թե իր պաշտպանյալի քաղաքական հայացքների, այլ հրապարակված գրառման մեջ նշված անունների հետ կապված։ Ես չեմ փորձի իրավապահ մարմինների գործողությունները կապել որևէ քաղաքական դրդապատճառի հետ, բայց այն, որ այդ գործողությունները կաշկանդված են եղել, պայմանավորված այդ գրառման բովանդակության հետ, դա ակնհայտ է, քանի որ գրառումը կապվում էր ՀՀ վարչապետի եւ նրա ընտանիքի անդամների անվան հետ։ Ես կարծում եմ իրավապահ մարմինների կաշկանդվածությունը ակնհայտ էր։ Թե վարչապետի ու նրա ընտանիքի հասցեին ինչ բռնության կոչ է պարունակել նամակը, փաստաբանը չբացահայտեց, պատճառաբանելով նախաքննության գաղտնիությունը։ Ամեն դեպքում տարակուսած է, թե միջին ծանրության հանցանքի համար ինչու ընտրվեց ամենածանր խափանման միջոցը՝ բանդային կալանքը։ Միջին ծանրության հանցանքի համար ընտրել խափանման ամենախիստ միջոցը, կարծում եմ, իրավական պետությունում արտարացված չէ։ Փաստաբանի խոսքով իր վստահորդն ավելի վաղ դիմել է դատախազություն, հետո նաև ոստիկանություն, որ իր անվամբ կեղծ էջ է բացվել ու կոնկրետ անձ փորձում է իրեն վնասել։ Օրեր առաջ Ախուրյանի ոստիկանություն է գնացել ճշտելու, թե ինչ գործողություններ են ձեռնարկել։ Նրան հենց այդ ժամանակ էլ ձերբակալել են։ Առաջի անգամ ձերբակալվել է անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի հիմքով հանցանք կատարելու։ Դա այն ռեժիմն է, երբ որ անձին կամ բռնում են հանցանքը կատարելիս, կամ դրանից անմիջապես հետո։ Այդ հիմքով իրավունք ունեն անձին անազատության մեջ պահել 72 ժամ։ 72 ժամը լրանալուց հետո կնոջը մեղադրանք չի առաջադրվել եւ ազատ են արձակել, բայց շենքից դեռ դուրս չեկած կրկին ձերբակալել են։ Այս անգամ արդեն մեղադրանք առաջադրել։ Արգելանքից ազատվելու պահին, նույնիսկ այն իրավիճակում, երբ անձը նոր էր ոստիկանությունից դուրս գալիս, այդ ձերբակալվածներին պահման վայրից, այդ ժամանակ նրանք կրկին կալանավորել են, կներեք ձերբակալել են, այս անգամ մեկ այլ հիմքով, ազատության մեջ գտնվող մեղադրյալին դատարան ներկայացնելու հիմքով, այդպիսի հիմք էլ գոյություն ունի։ Արտակ Մովսիսյանն ասում է, սա վատ նախադեպ կարող է դառնալ։ Շատ վտանգավոր նախադեպեր են ստեղծվում այս կերպ, կոնկրետ մեր գործով ստացվում է, որ ցանկացած անձով, որ մասնավոր նամակագրություն կարող է ունենալ, կարող է հայտնվել այսպիսի իրավիճակում։ Իր նամակագրությունը որևէ անբարեխիղճ անձ կարող է հրապարակել եւ դրա պատճառով
անձը կարող է հայտնվել նման իրավիճակում։ Վերջին տարիներին սա առաջին դեպքը չէ, երբ վարչապետի կամ այլ իշխանավորների հասցեին համացանցում արված սպառնալից գրառման համար քրեական վարույթ է հարուցվում։ Ազատությունն անցած նոյեմբերին հարցում էր ուղարկել քննչական, պարզելու, թե քանի նման վարույթ են քննում իրավապահները։ Կոմիտեից պատասխանել են, թե նման հաշվառում չեն իրականացնում, իսկ արդեն իսկ հարուցված վարույթների մասին էլ տեղեկություն չեն տրամադրում, պնդելով, թե այդ տեղեկությունը հասանելի է դատավարության սահմանափակ մասնակիցների։ Հայաստանյան իրավապաշտպանները այս գործերում խտրական արդարադատություն են տեսնում։ Կոնկրետ օրինակներ ունեն։ Իրավապահները չքննեցին ու պատասխանատվության չենթարկեցին այն իշխանավորներին, որոնք վիզա ականջները կտրելու կոչեր էին հնչեցրել ընդդիմադիրների հասցեին, ԿԳԲ-ի գործակալ անվանել բարձրաստիճան հոգևորականներին։ Վերջին ամենաթարմ օրինակն էլ իշխանամետ Գառնեցի տղամարդուն է վերաբերում։ Կաթողիկոսին մեջբերեմ քարով սատկացնելու կոչ հնչեցրած տղամարդը, չնայած հունվարին հարուցված քրեական գործին, մինչ օրս մեղադրյալի կարգավիճակ չունի, ի տարբերություն ընդդիմադիր հայացքներ ունեցող քաղաքացիների։ Թողելն է